Հակահաբեկչական գործողության արդյունքում մենք դիմել ենք գործարար սուբյեկտներին օկուպացիայից ազատված տարածներում, այդ թվում Խանկենդի քաղաքում ձեռնարկատիրության զարգացման համար։ Այս մասին ասել է ծառայության ղեկավար Մաթին Էյնուլայևը 2023 թվականին անշարժ գույքի հարցերով պետական ծառայության գործունեության և առաջիկա ալիքների վերաբերյալ մամուլի ասուլիսում։ Նա տեղեկացրեց, որ մինչև այժմ դիմում է ստացել ընդհանուր առմամբ 107 քաղաքացիական և ֆիզիկական անձից։ Մենք պայմանական նորեն մասերը բաժանել ենք 3 հիմնական ուղությունների։ Առաջին ուղությունը կենսապահովման ոլորտներն էին՝ առևտուր, սննդի, կենցաղային սպասարկում, վարելիքի լիցքավորում եւ այլն։ Այս ուղությամբ սկսել է գործել 2 գազալցակայան։ Խանկենդիում արդեն սկսել են գործել բջջային օպերատորն ու հացի արտադրամասը։ Այդ օբյեկտներում աշխատանքի է տեղավորվել 23 մարդ, նրանցից 5-ը ներքին տեղահանվածներն են, ասաց նա։